Բարև ձեզ, Վարդան Հովհաննիսյան։ 15 տարեկան պատանի, սովորում եմ 9-րդ դասարանում։ Ասեք ինչ ուղերձ ունի ձեր այսօրվա այցը։ Իմ այսօրվա այցը դասարանով մենք ցանկանում ենք, որպեսզի բոլորը մեր երիտասարդությունը, աշակերտները բոլորը այցելեն ցեղասպանություն հիշատակի նվիրված հուշահամալիր, բոլորը հիշեն մեր պատմությունը եւ բոլորը միշտ պատրաստ լինեն վրեժխնդիր լինելու ոճրագործներից։ Ովքեր են ոճրագործները, ձեր մոտ հարցեր չեն ծայքել, ինչ հարցերը որ ծայքել են, օրինակ այսօրվա իշխանությունների մոտ։ Ոչ չեն ծագել, որովհետև ես երբեք չեմ ժխտում ցեղասպանությունը, ցեղասպանությունը այնպիսի բան է, որ ժխտողին պետք է պատժել քրեականորեն, եւ ցեղասպանությունը չի կարելի ժխտել։ Ցեղասպանությունը ժխտողը դավաճան է ինձ համար։ Վարչապետ Փաշինյանը Թուրքիայի Ադրբեջանի դրոշներ այրելը անընդունելի, սադրիչ եւ հրահրող է համարել, ասելով, որ միջազգայինորեն ճանաչված պետության եւ հարևան պետության դրոշ այրելը դատապարտելի է, ձեր վերաբերմունքը որպես քաղաքացի որ։ Ես դրոշներին այրելը վերաբերվում եմ նորմալ, որովհետև 1.5 միլիոն մարդ են սպանել եւ նրա ներկայիս իշխանությունը ցանկանում է խաղաղություն կնքել։ Ինչպես ասել է Վազգեն Սարգսյանը, խաղաղություն պետք է կնքենք մեր հողում։ Խաղաղություն չի կարելի կնքել Թուրքիայի կամ Ադրբեջանի, որովհետև նրանք 1.5 միլիոն մարդ են կոտորել։ Եթե նրանց հետ ուզում եք խաղաղություն կոտորել, հիշեք 15 թվականի զոհերին, մտավորականությանը, Գորգիքոր Զորաբ, Դանիել Վարուժան, որոնք ոչնչացվել են։ Կոմիտասը նույնպես ցուցակում էր։ Նաև պետք է անդրադառնամ Նեմեսիսին, որի մասին ներկայումս բոլորը քիչ են խոսում։ Նեմեսիս գործողությունը խրախուսվում է եւ պետք է Նեմեսիսի նման գործողություններ լինեն։ Նեմեսիս գործողության շնորհիվ 1918 թվականից սկսած ոչնչացվեցին թե Թայլատ Փաշան, Էնվեր Փաշան, Ջեմալ Փաշան, որոնք երապետության գլխավորներն են եւ նրանք են կազմակերպել ցեղասպանությունը եւ Ղարաբաղյան Բեհբուդ Խանջիվանշի, Ջեմալ Անզի եւ բոլոր ոճրագործները նույնպես ոչնչացվեցին։ Մեր սերունդում պետք է կարևորենք թե դասագրքերում, թե առօրյայում ցեղասպանության մասին, մենք պետք է հիշենք եւ պահանջենք ցեղասպանության ընդունումը բոլոր ազգերի կողմից։ Բայց հիմա գիտեք, մեզ ասում են, որ խաղաղության են գնում մենք նույն Թուրքիայի հետ, ասում են այդքան ողբի մեջ ապրեցինք, դա մեզ ինչ տվեց, հիմա գնում ենք հակառակ ճանապարհով։ Դուք կողմ չեք հավատում, որ թուրքերի հետ հնարավոր է խաղաղություն։ Ոչ չեմ հավատում, որովհետեւ Թուրքիայի հետ խաղաղություն անելուց ես նայում եմ նախ առաջինը Մասիսարին, հետո նայում եմ ցեղասպանության զոհերին, եթե նրանք 1.5 միլիոն հայ են կոտորել, ինձ թվում է նրանց սպասել է նույն այդ գործողությունը, եւ եթե ցանկանում են ապրել Թուրքիայի կամ Ադրբեջանից, պետք է ապրեն զգուշությամբ։ Իսկ խաղաղության մասին խոսք չի կարող խոսալ, որովհետեւ խաղաղությունը պետք է կնքենք միմիայն մեր տարածքում, մեր հաղթանակած հողերի մոտ։ Հիմա տեսեք, այս իշխանությունները ասում են դա ատելություն է, սիրեցեք միմյանց, դրանք կենացային տրամադրություններ են, որ ասում են վայ գնանք ծովից ծով Հայաստան, Մուշ, Սասուն, Վան, Արդահան եւ այլն։ Դուք կենացների մեջ եք մեծացել, որ այս թեզերն եք կրում ձեր մեջ, այս արժեքները։ Ֆինանսների մեջ չեմ մեծացել, բայց ես մեծացել եմ իմ պատմությունը սովորելով եւ ոչ թե աղավաղած պատմությունը, խեղաթյուրած, այլև ճիշտ պատմությունը։ Այո, դրանք մեր տարածքներն են մեր բապական, թե Մուշը, թե Սասունը, թե Վանը սպասում են իրենց հայրենիքի զավակներին, թե Կիլիկյան, թե Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, Արցախը նույնպես հայկական տարածքներ են եւ պետք է միացվեն Մայր Հայաստանին։ Ձեր դպրոցից չեք վախենում, որ դες կհեռացնեն։ Ոչ չեմ վախենում, ամեն մարդ ունի կարծիքը արտահայտելու իրավունքը, ինչպես նշում են դեմոկրատական երկիր է։ Հավատում եք, որ դեմոկրատական։ Ոչ, բայց դե։ Որ դպրոցում եք սովորում։ Խաչատուր Աբովյանի անվան թիվ 84 հիմնական դպրոցի 9-1 դասարանի աշակերտ Վարդան Հովհաննիսյան։ Այս ամենը մասին ձեր ուսուցիչներն են, ձեզ սովորում։ Շնորհակալություն հայտնել մեր դպրոցի տնօրինությունից եւ պատմության դասատուից Հանձինս ընկեր Մխիթարյանի, որը մեզ շատ լավ է սովորացնում մեր հայոց պատմությունը, ոչ խեղաթյուրված։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել նաեւ մեր եկեղեցու պատմության դասատու ընկեր Ամիրջանյանին եւ հատկապես տնօրեն Լուսինե Խալացյանին։ Ել ենք շնորհակալ ձեր ուսուցիչներին։ Շնորհակալություն։ Ես հատ քեզի շնորհավոր եմ։ Շատ ուրախ եմ։ Շատ։ Ամենքը քեզի պես պետք է լավ։ Այո։ Սենց երիտասարդները շատ քիչ են այսօր մեր հանրությունում։ Ոչ պատմություն գիտեն, ոչ ինչ չգիտեն։ Իր ինքնությունը, իր անձին ինքնությունը պետք է ցածր։